տեղեկություն եմ ստացել բավականին հավաստի, որ ըստ օդում կախված լուրերի Դվին այդ հյուրանոցի վաճառքը, որը գնել է ըստ մինչև այդ ունեցած մեր տեղեկությունների Վիգենը Վիվառոյի, այդտեղ մասնակցություն ունի նաև Աննա Հակոբյանը։ Ու այն, որ հիմա իրանք ստացել են արդեն, ոնց հասկանում եմ, կազինոյի լիցենզիան, նաև նրա հետևանքը, որովհետև իրանք օրթախներ են, էլ Վիգենը շատ է սիրում այդ օրթախ բառը, նույնիսկ հիմա ինչ որ տենց բան արե, պլատֆորմա արե օրթախ, ինչ որ թուրքերի հետ կապված, ինչ որ Թուրքիա մեր չեմ, այդ եկա ինքը տենց թուրքերի հետ բիզնես ունի շատ լուրջ, այդ իր խաղային այդ ինդուստրիան նաև Թուրքիայի վրա է տարածվել։ Իրանց մոտ պատպոլնի է, բայց դաժե թուրքական պրեսան գրում էր, որ դե քրեական գործ է դա շատ լուրջ եւ այլն, եւ Վիգենին էլ են, Վիգենի մասով էլ կար ինչ որ բաներ էլի։ Իսկական Վիգենը որտեղ փողը, այնտեղ կապ չունի օրենքը, չօրենքը, որտեղ փող, այնտեղ օրթախ։ Այո, մի խոսքով հիմա դե գիտեք, որ շատ է խոսվում նրա մասին, որ Վիգենենք սրանց անմիջական հովանավորներից են առնվազն, թե չասել գլխավորները։